Բարի օր բոլորին, այսօր պատրաստում ենք շատ գեղեցիկ թխվածքա բլիթներ ոզնու տեսքով։ Պատրաստելու համար մեզ հարկավոր է 300-400 գրամ ալյուր, 150 գրամ շաքարավազ, 150 գրամ կարակ, 2 հատ ձու, վանիլին, սոդա և կոկոսի քերուկ զարդարանքի համար։ Ձվի վրա ավելացնում ենք շաքարավազը, կարակը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք վանիլինը, սոդան և նորից խառնում։ Ավելացնում ենք այնքան ալյուր, մինչև ստացվի ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը բաժանում ենք փոքրիկ գնդերի, տալիս ենք ոզնու տեսք, ջեռոցի տապակի տակը դնում ենք յուղաթուղթ, տեղափոխում ենք տապակի մեջ։ Վերջացնելուց հետո ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան, տեղափոխում ջեռոց մոտ 15 րոպե։ Թխվածքա բլիթները արդեն պատրաստ են, մեզ նաև հարկավոր է կոկոսի քերուկ և գլազուր, որը պատրաստում ենք և թողնում ենք որպիսի սառչի, և տալիս ենք ոզնիների վերջնական տեսքը։ Այսօրվա մեր շատ համեղ, փխրուն և գեղեցիկ ոզնիները արդեն պատրաստ են, փորձեք, հույսով եմ կհավանեք, այսօր այսքանը, տեսություն։